4 թվով միջոցառումներ կան, որոնք որ տնտեսական բնույթի միջոցառումների առաջին փաթեթն են։ Դրանցից առաջին միջոցառումը վերաբերում է կառավարության աջակցության այն կազմակերպություններին, որոնց վարկավորման կամ սուբսիդավորման վերաբերյալ որոշումները կայացվում են առևտրային բանկային համակարգի օգնությամբ։ Սա այն դեպքն է, երբ որ կառավարությունը հաշվի առնելով, որ ծրագրերի գնահատման կարողությունները գտնվում են ֆինանսական հատվածում, եւ հաշվի առնելով, որ մեր բանկերը եւ արտային կազմակերպություններն են, որ ճանաչում են իրենց այն գործընկերներին, ում հետ ունեն երկարաժամկետ համագործակցություն եւ վստահություն, որ նրանց կողմից իրականացվող ծրագրերը կարող են հաջողության հասնել կառավարության ֆինանսական աջակցությամբ, տրամադրում է կամ կառավարության համաֆինանսավորման, կամ վերաֆինանսավորման եւ կամ տոկոսների սուբսիդավորման եղանակով աջակցություն։ Մենք ունենք այս պահին 3-վա դրությամբ տվյալներ, այսօրվա տվյալները կանփոփվեն օրվա վերջին մոտ։ Այս պահին առաջին միջոցառման մասով բանկային համակարգի կողմից բավարարված են եղել ընդհանուր արժեքով 1 միլիարդ 433 միլիոն դրամ վարկային փաթեթներ, փաստացի տրամադրված են եղել 520 միլիոն դրամ վարկային միջոցներ։ Երկրորդ միջոցառումը, ինչպես գիտեք, վերաբերում է գյուղատնտեսության ոլորտում կառավարության աջակցության ծրագրերին։ Այս դեպքում փաթեթն ինքնին բացառությամբ 1 բաղադրիչի նոր չէր, իրականացվում էր նաև մինչ ապրիլ ամիսը, սակայն ապրիլից սկսած մենք փոխեցինք այն հիմնական մոտեցումը, որ տոկոսները սուբսիդավորում ենք ամբողջությամբ, ոչ թե մասնակի, եւ կարեւոր լրացում կատարեցինք մինչեւ 1 միլիոն դրամ արժեքով միկրովարկերը, այլևս հասանելի կլինեն գյուղացիական տնտեսություններին։ Եվ երեկվա դրությամբ մենք ունեինք այս մասով իրականացվող ծրագրերի առընչությամբ 1.1 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով հաստատված վարկային հայտեր եւ 600 միլիոն դրամ ընդհանուր արժեքով փաստացի տրամադրված վարկեր։ Սա երկրորդ միջոցառման մասով։ Երրորդ միջոցառումը վերաբերում է փոքր ձեռնարկություններին վարկային աջակցությանը։ Այս դեպքում մենք ոչ թե կազմակերպությունների ընտրությունը կատարում ենք ֆինանսական համակարգի օգնությամբ, այլ հաշվենք առնում այն փաստը, որ կազմակերպությունները 2019 թվականի ընթացքում ցուցաբերել են բարեխիղճ հարկային եւ վարկային վարկագից, եւ այն կազմակերպությունները, որոնք որ ունեն 24 միլիոն դրամը գերազանցող, բայց 500 միլիոն դրամից պակաս շրջանառություն, մենք այդպես ենք այս դեպքում պայմանականորեն բնորոշել փոքր բիզնեսի շրջանակը, չեն ունեցել հարկային կամ վարկային խախտումներ 2019 թվականի ընթացքում, դիմում են կառավարությանը եւ ըստ էության այդ փաստացի օբյեկտիվ տվյալների հիման վրա առանց դրացիչ պահանջների հասանելի են դառնում այդ կազմակերպությունների համար իրենց տարեկան շրջանառության 10% չափով վարկային միջոցներ, որոնք տրամադրվում են կառավարության կողմից։ Ընդ որում, այդ վարկային միջոցները տրամադրվում են 2 տարի 1% և միայն 3-րդ տարվա ընթացքում 12% դրամային տոկոսադրույքով։ Երեկվա դրությամբ մենք նույնպես այստեղ ունենք բավական լավ ցուցանիշներ, հաշվի առնելով, որ ընդամենը 3 օր է փաստացի աշխատանքային, որոնք մենք ունեցել ենք այդ վարկային հայտերը դիտարկելու և դրանց վերաբերյալ համապատասխանությունը հաստատելու համար, և այդ 3 օրերի արդյունքով այս արդեն ունենք 27 հայտատուններ, որոնք որ ընդհանուր արժեքով 280 միլիոն դրամ գումարով վարկային ռեսուրսներ կարող են ստանալ առաջիկա արդեն իրենց դիմումներին համապատասխան։ Այստեղ հիշում ենք, որ կան նաև որոշակի ոլորտային սահմանափակումներ, շահառուներն են այն կազմակերպությունները, որոնք գործում են մշակող արդյունաբերության, զբոսաշրջության առնչվող ծառայությունների և մի քանի նման ոլորտներում, որոնք հատկապես մեծ չափով բացասական ազդեցություն են կրել կորոնավիրուսի տարածման արդյունքում, այս վերջին զարգացումների արդյունքում։ Մենք միաժամանակ նաև հաշվի առնելով, որ բավական մեծ թվով են այն դեպքերը, երբ մենք ունենք նախապես հաստատված ծրագրային նպատակների չեղումներ, մասնավորապես այս 4 օրերի ընթացքում դիտարկված 356 հայտերից մոտ 270-ը տարբեր պատճառներով, անհամապատասխանության պատճառներով առայժմ չեն դիտարկվում, որովհետև ի սկզբանե դուրս են եղել կառավարության կողմից հայտարարված
չափորոշիչների շրջանակից, բայց մենք ուսումնասիրում ենք նաև այդ պատճառները հասկանալու համար, թե որտեղ են խտացված այն գործոնները, որոնք փոքր փոփոխությունների արդյունքում այդ կազմակերպությունների մի մասին նույնպես առաջիկայում կարող ենք դարձնել այս վարկային ֆինանսական աջակցության շահառու։ Այս հիմնական գծերով ավելի մանրամասն եթե հարցեր կլինեն կպարզաբանեմ, շնորհակալ եմ։